Ձայնը պետք է տրվի Լուսավոր Հայաստան խմբակցությունը խմբակցության կողմից կոռուպցիա կանխարգելման հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջարկված Հայկուի Հարությունյանին, Տիկին Հարությունյան, հաշվի առնելով, որ մինչև 20 րոպե ժամանակ դուք ունեք, բայց ընդմիջմանը մի փոքր պակաս է, եթե կտեղավորվեք, հիմա սկսենք, շատ լավ։ Հարգելի նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ես ինձ համարում եմ այն սերնդի ներկայացուցիչը, որը ձևավորվել է մեր պետության անցումային շրջանում, և այդ անցումային շրջանի համար ինձ համար գոնե հիմնական բնութագրիչը այն էր, որ մարդիկ միմյանց հորդորում էին սպասել երկար այն օրվան, երբ հնարավոր կլինի բարձրագույն կրթություն ստանալ ոչ թե սեփական գիտելիքների, այնային կարողությունների դիմաց, որին տիրապետում է քո հայրը, հորեղբայրը կամ քեռին։ Այդ նույն անցումային շրջանում հասարակության յուրաքանչյուր երրորդ անդամ կարող էր հեշտությամբ համոզել, որ դատարանում արդարադատությունը միևնույնն է իրականացվելու է այն կողմի օգտին, ով ազդեցության ավելի մեծ լծակներ ունի։ Այդ նույն անցումային շրջանում մեր հասարակությունը որպես այդպիսին իրեն չէր ընկալում որպես իր իրավունքների և արժանապատվության պաշտպանությամբ ապրող քաղաքացի, այլ գիտակցում էր, որ իր պաշտպանությունը կախված է լինելու այն կապերից, հովանավորչությունից և քավորների քանակից, որը ինքը ունի։ Եվ այս սխեմատիկ փուլում էր, որ կարծում եմ նաև հիմք դրվեց այն պետական ինստիտուտներին և բրգաձև կառավարման համակարգին, որի հիմնական նպատակը կոնկրետ խմբակային շահերի պաշտպանությունն էր։ Ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով ապրում էր այդ անցումային շրջանում, որոշակի ժամանակ սպասեցի, բայց նաև գիտակցաբար հասկացա, որ այդ սպասումը փոփոխության որևէ դրական արդյունքի չի հանգեցնելու, և փոփոխությունը պայմանավորված է լինելու միայն սեփական կամքի, կարողության և ամենօրյա աշխատանքի ներդրմամբ։ Եվ կարծում եմ, որ շատ բնութագրիչ եղավ նաև, որ այդ գիտակցությունը միավորեց ոչ միայն ինձ, այլ Հայաստանի Հանրապետության բոլոր այն քաղաքացիներին, ովքեր 2018 թվականի ապրիլին փողոց դուրս ելան և կարողացան վերականգնել այն արդարությունը, որին արժանի էր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացին։ Փոփոխությունը քաղաքական առումով Հայաստանի Հանրապետությունում նոր հիմք դրեց քաղաքական աննախադեպ իրադարձության, որին մենք անվանում ենք Թավշյա հեղափոխություն։ Իհարկե, Թավշյա հեղափոխությունը և ինչ այն ինչ ընձեռնվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացուն հեշտությամբ չտրվեց։ Ես կդժվարանամ երևի մանրամասներ ներկայացնել այն մասին, թե ինչ էր կատարվում ապրիլյան հեղափոխության օրերին փողոցներում, բայց երկար կարող եմ պատմել, թե ինչ էր տեղի ունենում ոստիկանության բաժիններում, որտեղ ես անցկացրեցի իմ հիմնական ժամանակը, գտնվելով այն բոլոր քաղաքացիների կողքին, ովքեր բերման էին ենթարկվում հավաքների մասնակցության և իրենց գրաված իշխանությունը վերանվաճելու համար։ Այդ պայքարին իմ մասնակցությունը ինստիտուցիոնալ առումով միակը չէր։ Իմ գործունեության և մասնագիտական ձեռքբերումների մասին մի քանի օր առաջ ես հիմնական հանգույցները և տեղեկատվությունը հանրայնացնել եմ։ Ժամանակի խնայողության տեսանկյունից այս պահին ընդամենը կկրկնեմ այն շեշտադրումները, որոնք ինձ համար առավել կարևոր են եղել։ Ես իմ մասնագիտական գործունեությունը և հենց կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվելու առաքելությունը ինձ վրա վերցրել եմ 2003 թվականից, և որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ իմ գործունեությունը եղել է բավականին բազմավոլորդ, ընդգրկելով Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար առնչություն ունեցող այն բոլոր ոլորտները, որոնք օրինակ հանդիսանում են փակ կիսապակ հաստատությունները, հոգեբուժարաններ, ոստիկանության բաժիններ, բանտեր, զորամասեր, ինչպես նաև որպես իրավաբան հանդես եմ եկել, նաև լիցենզավորված փաստաբան հանդես եմ եկել դատարաններում, և կանգնել են բոլոր այն քաղաքացիների կողքին, ում իրավունքը խախտվել է հենց այդ իմ նկարագրած համակարգի և դրա հիմք հանդիսացող կոռուպցիոն սխեմաների պատճառով։ Ես ինքս ինձ համար առաջնայինը միշտ համարել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքի պաշտպանությունը, և իմ բոլոր գործողությունները եղել են և ծավալվել են այդ առանցքով։ Այնուհետև ավելի ընդլայնելով իմ գործունեությունը, հանդես եմ եկել նաև որպես քաղաքականության
մշակման փորձագետ եւ մասնակցություն եմ ունեցել թե տարածաշրջանային, թե միջազգային եւ թե թեղական մակարդակում մշակվող մարդու իրավունքների արդարադատության ոլորտի, հենց կոռուպցիայի դեմ պայքարի քաղաքականության փաստաթղթերի։ 2016-ից 19 թվականներին հանդիսացել եմ Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի գործադիր կոմիտեի ղեկավար անդամ, միակը չեմ եղել, բայց այդ կոլեգիալ մարմնի անդամ եմ հանդիսացել, ինչպես նաև հենց այդ կարողությունների շրջանակներում համակարգել եմ առաջին աշխատանքային խմբի գործունեությունը, որի հիմնական թիրախը եւ ուղղվածությունը հենց մարդու իրավունքների պաշտպանությունը, իրավունքի գերակայությունը եւ կոռուպցիայի դեմ պայքարն է հանդիսացել։ Այդ ֆորումը միավորում է եւ Հայաստանը նաեւ դրա անդամն է Արևելյան գործընկերության 6 անդամ երկրների քաղաքացիական հասարակության ավելի քան 60 ներկայացուցիչների, եւ այդ պլատֆորմը ինձ համար հիմնական այն միջոցն է եղել, որ Հայաստանի վերաբերյալ Եվրոպական միության մակարդակում կայացվող որոշումների ժամանակ ես անձնական մասնակցություն եմ ունեցել։ Տեղական մակարդակում այդ նույն իմ նշած ոլորտների պաշտպանության ապահովման համար ես կարծում եմ, որ շատ հատկանշական եւ կարեւոր է 2016-ից իրականացվող արդարադատության մոնիտորինգ ծրագիրը, որի փորձագետ ավակ ես եմ հանդիսացել եւ որը տվել է այն արդյունքը արդեն փաստաթղթի տեսքով, որտեղ համալիր կերպով ամփոփված են Հայաստանի Հանրապետության դատական իշխանության, դատախազության եւ քնչական կոմիտեի վերաբերյալ այն հիմնական եւ խորքային տեղեկությունները, որոնք նաեւ հիմք հանդիսացան, ինչու՞ չէ, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության կողմից վերջերս արդեն կառավարության կողմից հաստատված դատական եւ իրավական բարեփոխումների ծրագրի համար։ 2019 թվականից արդեն հանդիսանում եմ մեկ այլ միջազգային մակարդակում գործող ֆորումի, կայուն զարգացման գործընկերության ֆորումի անդամ, որի հիմնական նպատակը արդեն համախմբում է տեղական տարածաշրջանային միջազգային հասարակական կազմակերպություններին, առևտրային կազմակերպություններին, ինչպես նաև տեղական ինքնակառավարման իշխանություններին, որպիսի վերջիններից գործունեությունը օգտագործվի որպես հիմնական ներդրում արդեն ՄԱԿ-ի զարգացման հիմնական նպատակների իրագործման համար։ Իհարկե, մասնագիտական գործունեության իրականացման եւ արդեն տեղական տարածաշրջանային եւ միջազգային հարթակներում հանդես գալու համար ինձ մեծապես օգնել եւ օժանդակել է իմ կրթությունը, որը սկսվել է Հայաստանի Հանրապետությունից, այնուհետև ես հնարավորություն եմ ունեցել շարունակել եւ ուսանել Ամերիկայի Միացյալ Նահանգների Մինիսոտա համալսարանում եւ արդեն մասնագիտական վերապատրաստում ստանալ Սթենֆորդի համալսարանում 2018 թվականին։ Այս հանձնաժողովի եւ ընդհանուր իմ գործունեության ներդրումը այդ հանձնաժողովի գործունեության մեջ պայմանավորված է նրանով, որ մինչև այժմ իմ հիմնական աշխատանքի արդյունքը եղել է մարդկանց կյանքի փոփոխությունը հատային մակարդակում, այսինքն կանգնելով եւ օժանդակելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մենք կարողացել ենք իսկապես այդ համակարգի դեմ մեր պայքարում արձանագրել որոշակի հաջողություններ։ Բայց կարծում եմ նաև, որ այն փոփոխությունը, ինչը տեղ ունեցավ 2018 թվականի ապրիլին, մեծ երաշխիք է եւ հնարավորություն, որպիսի արդեն համակարգային եւ ինստիտուցիոնալ փոփոխությունների իրականացումը ապահովի։ Եվ ես կարծում եմ, որ այս առումով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ունենալու է կարևորագույն առաքելություն։ Իրավական առումով, որքան էլ գործընկերներս նշեցին, պիտի գնահատեմ, որ այս մարմնին տրվել են ընդլայնված լիազորություններ եւ գործունեության կամ գործառույթների շրջանակը ներառելու է կոռուպցիայի դեմ քաղաքականության մշակումը, դրա իրականացման մոնիտորինգը, պետական պաշտոնատար անձանց վարքագծի միասնական համակարգի սահմանումը եւ ներդրումը, բարեվարկության ապահովման պաշտոնյաների կողմից իրենց իշխանությունը չարաշահելու, իրենց պաշտոնական լիազորությունների իրացմամբ հնարավոր գույք եւ եկամուտներ ձեռք բերելու կանխելու առումով։ Այս հանձնաժողովին իմ անդամակցությունը ես գնահատում եմ նախ եւ առաջ քաղաքացիական պատասխանատվություն ինձ համար, Հայաստանի Հանրապետության այն բոլոր
Քաղաքացիների, ինչպես նաև քաղաքացիական հասարակության իմ գործընկերների արչև, ում հետ ես ավելի քան 15 տարիների պայքարի ուղի եմ անցել հանուն արդարության, մարդու իրավունքների և կոռուպցիայից զերծ հասարակության։ Կարծում եմ նաև, որ հանձնաժողովի գործունեությունը նաև քաղաքական պատասխանատվություն է հենց Հայաստանի Հանրապետության նոր իշխանության համար, և ես հավատում եմ, որ կոռուպցիայի դեմ պայքարի և կոռուպցիան արմատախիլ անելու օրակարգը շարունակելու է մնալ առաջնահերթություն, որի շուրջ ձևավորված քաղաքական համերաշխությունը երբևէ որևէ այլ շահի առջև չի նահանջելու, բայց եւ նույն քաղաքական համերաշխությունը այլևս երբեք չի վերաճելու խմբակային շահերի սպասարկման համար ծառայող եւ հարմարեցված լծակի։ Կոռուպցիայի դեմ պայքարի և կանխարգելման գործում ես ներդնում եմ իմ կարողությունը, մասնագիտական հմտությունը և փորձը, ինչպես նաև տեղական տարածաշրջանային և միջազգային մակարդակում ձևավորած իմ 15 տարիների համագործակցությունը, և որպես իմ հիմնական առաքելություն ինձ համար սահմանում եմ հետևյալ առաջնահերթությունները։ Ինձ համար շատ կարևոր է և խիստ նշանակալից, որպեսզի հանրության մոտ ձևավորվի կոռուպցիայի նկատմամբ զրո հանդուրժողականություն, որտեղ ես ինքս իմ այդ բոլոր մասնակցային գործընթացների միջով անցնելիս ունեմ ձևավորված այն համոզմունքը, որ կոռուպցիայի տարածման գործում հիմնական պատճառը հանդիսացել է նաև այն, որ տարբեր մակարդակներում հասարակական քաղաքական եղել է կոռուպցիայի նկատմամբ խիստ հանդուրժողականություն։ Եվ ես կարծում եմ, որ այդ հանդուրժողականությունը արմատախիլ անելու համար իրագործման մեխանիզմները, որոնք որ այս պահին ուրվագծված են օրենսդրության շրջանակներում, պետք է արդեն իրական կյանքում ռեալ իրագործման հնարավորություն ստանան։ Եվ այդ համատեքստում ինձ համար շատ կարևոր է կրթական մեխանիզմները, որոնք ոչ միայն հանրակրթական դպրոցների բուհական հաստատությունների շրջանակներում, այլ հենց կոնկրետ պետական պաշտոնյաների շրջանում պիտի արմատավորվեն։ Կոռուպցիայի նկատմամբ զրո հանդուրժողականության նկատմամբ այդ վերաբերմունքի փոփոխության գործում ես կարծում եմ, որ շատ կարևոր է օրինակ այնպիսի միջոցառումների իրականացումը, ինչպիսի կսահմանվում է օրինակ ազդարարների ներդրման ինստիտուտի միջոցով, բայց տեսեք, մենք ոչ կոռուպցիայի վերաբերյալ կառավարության ծրագրի, ոչ օրենքի շրջանակներում դրա իրագործման մեխանիզմներ չունենք, և ես կարծում եմ ու վստահ եմ, որ հանձնաժողովի հիմնական գործունեության մասը անդրադառնալու է դրան, և դրա սխեմատիկ առումով, եթե արդեն հնարավորությունները դիտարկեմ, կարծում եմ այն մոտեցումը, որ որդեգրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, կոռուպցիայի ծրագրում արդեն ներկայացված են օրինակ սխեմատիկ, որ գործելու են հանձնաժողովի շրջանակներում վարչություններ, որոնք ունենալու են կոնկրետ գործառույթներ, և կարծում եմ, որ այն շեշտադրումը, որ ունի նաև կառավարությունը կրթական միջոցառումների իրականացման, համահունչ է այս մոտեցման հետ, և ես իմ կարողությունները ներդնելու եմ հենց այդ ուղղությամբ։ Հաջորդը, որ ինձ համար շատ էլի կարևոր է, կոռուպցիայի կանխարգելման ինստիտուցիոնալ մեխանիզմների կատարելագործումն է։ Ինչպես ես իմ ելույթում նշեցի, ես իսկապես գտնում եմ, որ կոռուպցիայի տարածմանը մեծապես նպաստել են իրավական այն կարգավորումները և այն ինստիտուտները, որոնց հիմնական նպատակը եղել է կոնկրետ խմբակային շահերի ծառայումը։ Եվ եթե մենք ուզում ենք իսկապես նման վերաբերմունքին վերջ տալ, ես կարծում եմ, որ մենք ինստիտուցիոնալ առումով պիտի մեր մոտեցումների փոփոխություն իրականացնենք, ոչ միայն օրենսդրության, այլ այդ օրենսդրության կիրառման տեսանկյունից։ Եվ այստեղ ես կարծում եմ, որ պիտի կրկնեմ նաև հարցադրումների և իմ գործընկերների կողմից դրանց տված պատասխանները այն մասով, որ իսկապես միջազգային լավագույն փորձի և միջազգային համագործակցությունը այստեղ պիտի լինի մեր մասնակցության և հանձնաժողովի գործունեության այն կարևոր ներդրումը, որով մենք մեր հասարակության մեջ իսկապես կոռուպցիան արմատախիլ անելու այդ վստահությունը կձևավորենք։ Ժամանակի սխալության պատճառով ես չեմ ուզում ներկայացնեմ կոնկրետ այն գործողությունները, որոնք ես յուրաքանչյուր առաջնահերթության ներքո ունեմ, բայց կարծում եմ, որ հավանության արժանանալուց հետո դրանք կդառնան հանրային հրապարակային փաստաթուղթ, ապահովելով նաև հենց կոռուպցիայի գործունեության թափանցիկությունը և հաշվետվողականությունը, ինչպես նաև ինստիտուցիոնալ համագործակցության շրջանակներում մենք ոչ միայն ազգային ժողովի կառավարության ներկայացուների, այլ նաև բոլոր այն ինստիտուտների, որոնք ներգրաված են լինելու այս աշխատանքում, աշխատանքային մեծ քննարկումների հնարավորություն կունենանք։ Նույն ժամանակային սղության պատճառով ես ընդամենը ուզում եմ իմ խոսքը եզրափակել հետևյալ ակնկալիքով, որ ես լիահույս եմ, որ տարիներ անց կոռուպցիայի կանխարգելման
հանձնաժողովի գործունեության վերաբերյալ խոսելիս, ես ձեզ հետ միասին պատմելու եմ այն ջանքերի մասին, որը մենք ներդրեցինք մեր իրականության մեջ, իսկապես անկախ և անաչառ դատական համակարգ, կոռուպցիայի ձեռք հասարակություն և կայուն տնտեսական զարգացում ունեցող պետություն կայացնելու գործում որպես Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալություն։